Չկարելի այդպես ասել, հաստատ։ Եկին ջան, խնդրում եմ։ Գնում եմ Անահիտ Ավանեսյանին հանդիպել։ Ես ասում եմ, ես խնդրում եմ, տակով չի կարելի անցնել։ Եկին ջան, գնում ենք Անահիտ Ավանեսյանին։ Ես հասկանում եմ, դիմելաձևը այսպես է, ուզեմ չուզեմ։ Անահիտ Ավանեսյանին հանդիպում։ Գնում ջան, չի կարելի մասնակ բերել։ Ինձ իրավունք չունեք ձեռք տալ, մի հրեք։ Չէ։ Դուք իրավունք չունեք։ Դուք իրավունք չունեք, ասեք։ Ձեր քրիստինեին, դուք ասել ուի պատգամավորին դիմչել իրավ։ Ժողով ջան, դուք իրավունք չունեք։ Մի մասը։ Դուք իրեն իրավունք չունեք։ Մենք իրեն կարևոր բան ենք։ Ուրեմն բաթը։ Ձեր քերը խավիթ բան է դառնում։ Ձեր։ Բաց կնսեք միրոպեում։ Պատգամավորի ձեր։ Հաստատ մտքսեք միրոպեում։ Ձեր քերը պատգամավորի ասում եմ։ Նա գլսեք մի լսում։ Դուք բա այստեղ լսում եք բա։ Լսում եմ, ոչ։ Դուք մի լսում։ Լսում եմ, իհարկե։ Հիմա ձեր բաժնի խոսակցին ադամ։ Դե, մի ավելի։ Ձեր ձեզները բացատրեմ, տեսեք որ խոսակցի ազգային ժողովի պատգամավորը անարգել մուտքի եւ քիրավ։ Իհարկե, ի՞նչ ենք անում։ Իսկ որ դուք դիտարեկացում եք, դիտարեկացեք, որ դիտարեկացում եք պատգամավորը, այստեղ ինձ սպասում։ Հենց հիմա քննարկում սպասել։ Որքան հստակ սպասեք։ Նայեք, երբ մենք երկու օր ձեզ սպասում ենք եւ հուսով ենք որ ինքը մի ուրիշ մտքից դուրս չգա։ Դե ուրիշ մտք չկա։ Դե ձեզ վստահել եմ, ձեզ բարոյական ազնվության ձեզ սպասում ենք այստեղ։ Բայց խնդրում եմ երկու օր ձեզ ավելի սպասեցնեմ։ Մենք հիմա գտնվում ենք առողջապահության նախարարի ինժեներանում։ Այստեղ ձեզ ենք սպասում, այստեղ ձեզ ենք սպասում։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ խանգարում ձեր աշխատանքը։ Տիկին Ավանեսյանը նորսում է։ Նստի։ Ինչ մտա նստի։ Իսկ դուք ով եք։ Դե դու գնա, խնդրում եմ անցեք։ Չէ, դուք իրավունք չունեք։ Անձնական տարածք չի կարող լինել սա նախին։ Բարև ձեզ, խնդրում եմ ուղեկցեք ցեք նախարարի մոտ մեզ։ Նախարարը հանդիպման է, հիմա հանդիպման։ Ես մի հրեք։ Համեցեք ներ։ Չէ, չէ։ Մենք այստեղ իրավունք չունենք։ Չէ, չէ։ Խնդրում եմ ամենայն այո, իրավունք ունեն։ Այո։ Չէ, չէ, մատով մի խոսեք, մատով մի խոսեք։ Չէ, շատ շնորհակալություն։ Համեցեք, այստեղ խոսենք ներողություն։ Ներողություն։ Դուք հերիք չի։ Այսքանից հետո բարեկամ, խոսեք ու խոսում եք, իհարկե, ոստիկանությունը պաշտպանում եք։ Ամոթ ունենան մարդ ձեր փոխարեն, չեն կարողանա աչքերը թարթել։ Այս տղերի նկարները ձեզ ամեն երեկո պիտի ձեր երազին գան։ Ես չգիտեմ դուք այսքան ինչ ո՞նց եք ապրում։ Ամոթ ձեզ։ Ձեզ ո՞ն պետքերը տալիս։ Մի հերեք։ Գոնե տան ոչնչացնի որ պաշտպանի դերեր։ Սուբաներ մեծանալ։ Չենք հերել սուբի բան։ Դես փոսում եմ մտեք։ Ձեռք մի տվեք ինձ, ձեռք մի տվեք։ Բոլոր երախոհների մոտ ցնկաչով ներողություն խնդրեք։ Եվ իրենց հարազատների, այո։ Տեսել եք հավանաբար։ Չէ, վերջացինք։ Ձեր վերջը դեռ։ Դուք ցանկան գողունակությունն եք հայտնում։ Դրա համար են ձեզ պաշտոնի նշան են։ Իհարկե։ Էլ ինչի համար են։ Պաշտոնի համար չէ։ Արյունոտ։ Ասում եք գնացել եք, տեսել եք հիմնարկում ինչպես են գլուխները ջարդած պարկած, հաջորդ օր ազգային ժողովում ոստիկանության ինձ նյարդերից եք խոսում։ Դրա համար են ձեզ պաշտոնը վստահել։ Իհարկե, այո։ Աշխատել եք քնարժան։ Դավաճան Նիկոլի հետ աշխատել էսքան լավ, հա։ Մենք գնում ենք Դավաճան Նիկոլի Հայաստանը ծախող Նիկոլի հետ աշխատել էսքան լավ։ Այո։ Ինքն է ապա։ Ձեր ինչն է, սա սա չեն եք։
Az ben joğovi nistere naek ճանաչեք Դուք Հայաստանի քաղաքացու եք խոսելու խնդիր ունեք Դե դներ եք ձերպես բան չեք Ինչո՞ւ բունինքը падգամավորը կամովաս падգամավոր Դուք դեռ ամեցեք Դե դրա համար է Իսկ ամաստը ամաստը ծտվում է